Արդեն 2 տարի է, գրեթե ամեն օր ինձ հարցնում են, արդյոք ճիշտ են այն պատմությունները, որոնք հնչում են կիսաբաց լուսամուտների սերս։ Այո, ընդամենը ավելի լայն է պետք բացել պատուհաններն ու ամեն ինչ սեփական աչքերով կտեսնեք։ Բարև ձեզ, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները հայկական հեռուստաեթերի ֆիլմ 1 Talk Show-ում։ 2010 թվական սեպտեմբերի 9-ը Հյուսիսային Օսիայի մայրաքաղաք Վլադիկավկաս։ Շուկայում տեղի ունեցած ահաբեկչության պատճառով Գյումրիի բնակիչ Արսեն Էլբակյանի կյանքը ընդհատվեց։ 2010 թվական սեպտեմբերի 9-ը Հայաստան, Գյումրի։ Արսենի խորթ մայրը, Տիկին Անահիտը, լսելով ահաբեկչության մասին, խորացավ ապրեց, բայց չկասկածեց, որ որդին զոհերից մեկն է։ Մինչև մյուս որդու, Արայի հեռախոսազանգը։ Որդին խնդրում էր, որ մայրը 1988 թվականի երկրաշարժից 15 կորուստ ունենալուց հետո այս մեկն էլ, թվով 16-րդը, պատվով տանի։ Այսօր այստեղ ուր պատմությունը դարձել է սկանդալային, հայտնվել է Մարգարիտ անունով աղջիկ և պնդում է, որ Արսենը երեխա ունի։ 1988-ի երկրաշարժի Վլադիկավկասի ահաբեկչության առանց ԴՆԹ հայր ճանաչելու և պարզապես մարդկային վշտի բոլոր մանրամասները երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, 16-րդ կորուստը կիսաբաց լուսամուտներից ներս։ Տիկին Անահիտը և պարոն Մարատը եկել են կիսաբաց լուսամուտներ պարզելու համար, որը որից հետո է, տանք նրանց այդ հնարավորությունը դիմավորենք։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին զանգահարելու համար և այսօր արձագանքելով այստեղ ներկա գտնվելու համար։ Ես կուզեմ սկսել 88 թվականին, երբ ձեր ընտանիքը ունեցավ 15 կորուստ։ 2010-ին շարունակվեց կորուստը 16-րդով, խոսքը Արսենին էր վերաբերում։ 2010-ի Արսենը 88-ին ձեր տալի ընտանիքից է եկել, ճիշտ է։ Ես կխնդրեմ մանրամասնել փոքրինչ։ Երկրաշարժի ժամանակ ամուսինս է, 3 երեխաներ եմ ունեցել, փոքրս եղել է 3 տարեկան։ Երկրաշարժի ընթացքում փլվեց ամբողջ, գիտեք արդեն, պատմությունը, թե ինչ աղետալի վիճակ էր մեր մոտը, հրաշքով փրկվել եմ։ Դուրս եմ եկել, որ դե մայրս, առաջինը կհասնես քու զավակներիդ։ Տեսա, որ երեխաներիցս երկուսը կային, ամուսինս այդ մեր 5 րոպե հետո եկավ, սա տեսա, որ ինքն էլ էր կենտանի։ Այդ ընթացքում ամուսինս սա անոթ մնա երեխաների մոտը, ես կեշտ ամ հլկսեն, որ ամբողջ քաղաքը փլվել է։ Պարոն Մարատ, զոհվեց երկրաշարժի ժամանակ նաև ձեր քրոջ ընտանիքը, որի երեխաները ձեր հոգատարության տակ մնացին։ 2010-ի տեղի ունեցածը Հյուսիսային Օսիայում տարավ Արսենի կյանքը։ Նախ և առաջ, ինչու էր Արսենը 2010-ի սեպտեմբերի 9-ին Հյուսիսային Օսիայում, Վլադիկավկազի այդ շուկայում գտնվում։ Մենակ Արսենը չէր, իմ տղեսը, 2 տղես էին, ու Արսենն էր։ 3 տղաներովս։ 3 տղես են դեղ էին։ Ինչ առիթով էին նրանք այնտեղ։ Գնացել են գնումներ կադարելու շուկայում։ Մտել են բազար։ Ինչ-որտեղ մեկը փող էր պարտկեղի, ում տուն որ կորզեիներ, որ փողը գումարը վերցնեին ու գնումներ կադարեին, տուն գնային։ Մեզ տղաս մեկենայով դուրսն է եղել, իսկ երկու եղբայրով ներսն էին եղել։ Այդ ընթացքում այդ տերորը եղել է, տրակցրել էին։ Տրակցրել էին, Արսենս անմիջապես զոհվել էր, այդ Արտուրսը վիրավորվել էր։ Տղաս ներս կմտնի, տեսնի, որ Արտուրս կա կենտանի է, ոտքի վրա է, իսկ Արսենս ընկած է, չի գիտեն վիճակը ինչ է։ Վազեգը, որ վերցնեն է Արսենիս, ձերկից կպրնել, մեծ երջն է կծեգը կլխի տագը, Արսենիս ուղեղը լսվել էր պրի մեջը։ Այդ սարսափելի լուրը հասավ կրկին ձեզ հենց սեպտեմբերի։ Ես չեմ գիտեց եմ ինչև ժամի 5-ը, հարևաներս գիտեցել են, ես մտել եմ խանութ առևտուրի, մեր աշխատողը սեց հելի տրակցրել են, սավ ով տեսից ճանդմին եղնի, որ չստա Վլադի Կավկաս վախսերը խեքս ընդեղ են։ Եվ հենց ընտեղից զանգ ստացաք դու։ Ես զանգել եմ Արայիս այն ժամանակ, անհանգիստ էի, մացելի օր, տերոր էր եղել, անհանգիստ էի, տեղից չէի գտնի, հակը զանգեմ անջատված է հեռախոսները, հակը զանգեմ անջատված է, Արասք Սեման ջան, այդ Ռոբերտին պատկերացնեք, որ ինչը պետք է քեզ ես հաղորդեմ, որ Արսենը չկա, Արտուրիսը ուղարկել եմ, գնա տարել են,
հիվանդանոց, լճիր է, կենտանի է, կենտանի չէ։ Հետո նորից զանգեցի, մեկ է սավ թե ման ջան, սինչ, սավ, դու, սավ ես կուստրդիտ մերնեմ, դու ենքան մեծիր դունիս, ենքան դիմասկ ունես, որ մեր պանըն բդիսեմ, սի արդեն մերա ինչ բդիսես, պալա ջան, հլսա տեսնիմ, աղ է տեղը, խո էրեղ է ձեզի պան, չէ էղը, ինչ կա, սավ ման ջան, սավ, դու երաշաժինըդ կան կործրել ես, դիմացել ես, ես է դիմացի, պան չկա, արսենը չկա, աղբորս է տարել են, չի դեմ, բողջ է դե բող չէ, վիրավոր տարել են, 13 տեղ երեխիս մարմինը ասկորկեքը լրիվ պան եղաց, եղելը երեք հատ է ունի հելը հանելու ասկորկեքը, ու էդ տեղարյում ինչ կեղնիս, մեր, ծնող։ Ինչ տեղի ունեցավ Արսենի մահից ընդամենը մեկ ամիս առաջ, անց։ Արսենիս մահի ժամանակ, որ աղբերը մինչև առավոտ, ամսու իննին այդ պանայղել էր տերորը, տասի առավոտ առասպերավ հասցրավ աղբորը։ Այդ ժամանակ մենք ոչ գումար էինք ստացել, ոչ ում աշկին գումար կերևար, այդպես ժամանակ կամ արայի աշկին գումար կերևար, որ մեր դադավորներից ոմանք երեխայիս ասում են, որ ինչ է խարնվել եք իմար գումար եք, տես է, մեզ գումար եք, տես է, խարնվել եք իրար։ Գումարը վերաբերում է փոխհատուցման, որը կառավարությունն է Հուսեյն Օսեի։ Բարոյական վնասի հատուցում, որ իրանց հողի մեջը, ես իմ երեխես պահեմ մեծը ծրել եմ, զովել է իրանց հողի մեջը, ու Արսենի ընտանիքի փաստաթղթերն էին ուզե, բայց Արսենը ամուսնացած չի եղել, ինքը փաստաթուղթ չի ունեցել, ձաքսից թուղթ էին ուզե։ Ամուսնացած չէ։ Տարել ենք, մենք օրինական բոլոր փաստաթղթերը տարել ենք, ես խնամակալության, չէ, Արասել է ինքը ամուսնացած չէ, Սել է ամուսնացած չէ, ընտանիքը ծնողն է, ասել է ինքը մի մամա սիրա հարազատ մայրը չի եղել, երկու տարեկանից վերեպահել է, Սել են ինչ տարբերություն, երկու տարեկանից վերեպահել մեծել է, 24 տարեկան, ինչ տարբերություն, մայր չէ, երբ որ պահել մեծել է։ Իհարկե մայրը, այն ու ամենայնիվ կա այստեղ մի փաստաթղթի մասին խոսակցություն, որը Արսենը ստորագրել է այն ժամանակ, երբ բանակ չի գնացել։ Բանակ գնացել է, բանակից փախել է։ Այո։ Արսենը բանակից փախել է։ Եվ ինչ փաստաթուղթ է ստորագրել։ Ասել են ինչ ես պախ է, ինկա ասել է, որ ինչ որ սիրային կաբերի մեջ եմ, ամուսնական կաբերի մեջ եմ համակյողացի Մաշկարեդայի հետ, դրա համար պախել է, չէ ընդանեկական, զգսպիս էլ ընդանեկական պրոբլեմներ ունեն։ Դուք դա պնդում եք, որ ընդամենը ֆիկտիվ փաստաթուղթ է եղել, պատմությունը հնարել է Արսենը, որպեսզի կարողանա բանակից փախնել, նման պատմություն չկա։ Գիտեք ինչ կա, Արսենը, ով որ գրել է, ով որ գրել է, Արսենը ստեղել է, Արսենը հետի ծառայողի ընտանիքն է եղել, Մարկարիդայի եղբայրը ծառայել է Արսենիս հետ ու իրանց համակյուղացին է եղել։ Այո, շոշափվում է այնտեղ հենց Մարկարիտի անունը, ով ձեր պնդմամբ Արսենի ընկերոջ քույրն է ընդամենը եղել։ Հմի դե տղա է, բանակից փախել է, շատ տեղեր կրնայր ծածեղն, ես ինչ գիտենամ, խո ես կսե փախել է, բանակից եկել է, ու իպրջ իրար հետ է։ Դավ, Արսենի կյանքում կին եղել է։ Բոլորովին, Արսենի կյանքում եղել է բանակից հետո, նգարները ունեմ։ Մարկարդաղանը մշտակպես բնակվել է իր հայրական տանը։ Շատ լավ, ով է եղել Արսենի կյանքի կինը։ Արսենի կյանքի կինը եղել է Հեղինե Հարություն ուվան, 2006 թվականից կապնված եղը Հեղինեի հետ։ Ես եղել եմ Վլադիկովկազ այդ երեխաներիս ու այդ գործով, հա, ընձի զանգել են Հայաստանից, որ բան է, քեզի հայրություն է ճանաչի, գումարի համար տվել է տադի, կատար բանը, պտի կան, որ տունը կալանք են էին։ Այսքան դուք պնդում եք, որ Մարկարիտը հայտնվեց միայն այն ժամանակ, երբ կար խոշոր գումարի մասին խոսակցություն։ Եվ մեկ տեղյակ, ես տեղյակ է չեմ եղել, ես եկել եմ այդ… Մեկ ոչ մեկս տեղյակ չենք եղել… Ինչ գործ ուներ Արսենի բիոլոգիական հայրը, խոսքը պարոն Մելցին է վերաբերում, որը ժամանակի նույնիսկ Արսենի հայրությունը չեր ճանաչում։ Սելենի պեր երեխու համար
Դե թոշակ ստանան չի դեմ ինչ պես բաները խապել են։ Այսինքն Մարգարիտը պնդում է, որ խապել է, տարել է պարոն Մելսիկին եւ որպես վկա են ելել։ Դե լաց հայտարարություն է կրել տվել։ Այո, այո։ Ինքը ստորագրել է Մելսիկը։ Ինքը իր ձեռքը ստորագրություն է տվել, որ ես չեմ գիտեցե, ու ես դադի չեմ մասնակցել որպես վկա, բայց իրան գրել եմ որպես վկա, որ ինքը մասնակցել է։ 16-րդ կորուստը ու նրանից հետո հետևանքները կիսաբաց լուսամուտներից ներս այսօր։ Դեռ շատ հետաքրքիր մանրամասներ են արջևում, շոկային ինֆորմացիան սպասում է իր հերթին, հեռու չգնաք։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուսման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ հայկական հեռուստատեսության TV1 Talk Show։ Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 եւ 060 50 33 17։ Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Շնորհակալություն, որ մեզ հետեք դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն կիսաբաց լուսամուտներից ներս այսօր մի տխուր պատմություն է, որ այսօր դարձել է ցավոք սկանդալային։ 2010 թվական սեպտեմբերի 9 հյուսիսային Օսիայի մայրաքաղաք Վլադիկավկաս։ Շուկայում տեղի ունեցած ահաբեկչության պատճառով Գյումրիի բնակիչ Արսեն Էլբակյանի կյանքը ընդհատվեց։ 2010 թվական սեպտեմբերի 9 Հայաստան, Գյումրի։ Արսենի խորտմայրը, Տիկին Անահիտը, լսելով ահաբեկչության մասին, խորացավ ապրեց, բայց չկասկածեց, որ որդին զոհերից մեկն է։ Մինչև մյուս որդու, Արայի հեռախոսազանգը, որդին խնդրում էր, որ մայրը 1988 թվականի երկրաշարժից 15 կորուստ ունենալուց հետո այս մեկն էլ, թվով 16-րդը, պատվով տանի։ Այսօր այս տխուր պատմությունը դարձել է սկանդալային, հայտնվել է Մարգարիտ անունով աղջիկ և պնդում է, որ Արսենը երեխա ունի։ 1988-ի երկրաշարժի Վլադիկավկազի ահաբեկչության առանց ԴՆԹ հայր ճանաչելու և պարզապես մարդկային վշտի բոլոր մանրամասները երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ 16-րդ կորուստը կիսաբաց լուսամուտներից ներս։ Ես հրավիրում եմ նաև ձեր դստերն այստեղ, Աստղիկը պատրաստ է ամեն ինչ պատմելու այն ամենի մասին, ինչ գիտի և լսել է, հրավիրենք նրան։ Ողջույն, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, մենք հասկացանք, որ ձեր եղբոր մահից հետո այս ընտանիքում սկսվեցին արդեն մարդիկ, ովքեր գումարի կարիք ունեին, ինչպես դուք եք ասում, կամ ինչ-ինչ պատճառներով ցանկություն ունեին դրա տերը դառնալու։ Մարգարիտը մեկը չէր, ով աչք ուներ գումարից որոշակի մասի, ով էր երկրորդը, երկրորդ անձը, ով եկել էր պարտքով փող ուզելու։ Կարող եմ ասել Կարինեն, որը խիստ կարիք ուներ գումարի։ Ո՞վ է Կարինեն։ Կարինեն Արսենի խորտքույրը էր։ Եվ մեջվեց, և ինչ ասեմ։ Ինչի ես բարձրացրեցի այս ինֆորմացիան։ Ամենահետաքրքիր զուգահեռը պիտի հիմա այստեղ անցկացնենք։ Կարինեն և Մարգարիտը ընկերուհիներ են։ Մոդիկներ են շատ։ Շատ մոդիկներ են։ Արսենը ծառայել է Մարգարիտայի եղբոր հետ, մոդ են եղել ընտանիքներով, նույնիսկ եղել են առիթներ, Մարգարիտան, մայրը ներկա են եղել առիթներին, որպես բանակային ընկերներ ընտանիքներով մոդ են եղել։ Այսօր դուք չունեք շփում նաև Կարինեի հետ, որովհետև Կարինեն կարծես թե անցել է հակառակ։ Կարինեի հետ շփումը շատ ջերմ է եղել, շատ ջերմ հարաբերությունների մեջ ենք եղել։ Ուղղակի այդ պատճառով, գումարի պատճառով ստացվեց։ Ձեր հայրը պնդում է, որ հակառակ կողմն է անցել այդ իսկ պատճառով։ Հիմա
թե գումարի եւ թե Մարգարիտի շահերը պաշտպանելու պատճառով էլ է։ Դա ժամանակ, դա ժամանակ։ Կարինին ասում է, որ որտեղ որ փողը կա, չգիտեք, մինչեւ մի ամիս իմ հարաբերությունները շատ լավ եղե իրանց հետ։ Եվ այսպես, ի՞նչ է դատական այդ հայցը, որ Մարգարիտը ներկայացրել է։ Ինչ որոշում է կայացվում։ Որ գումարը ինքը հայցով մտել է, որ ես ինչ եղանակներով անօրինական այդ գումարը ստացել եմ, աբորը ինքը կուզի այդ աբորենի այդ գումարը, որ ես իրավունք չունիմ ստանալու, որն որ պետք է ստանար ինքը, որպես ինքն է Արսենի ընտանիքը երեխան։ Հա, բայց առանց օրինականության, առանց փաստաթղթի ու իրան Ռուսաստան չհատկացրավ, որտեղ ինքը ընտանիք չի համարվում։ Տվեց խնամակալին։ Այսինքն Մարգարիտը ոչ միայն ոչ թե չափաբաժին էր ուզում գումարից, այլ ամբողջովին գումարն էր։ Ամբողջովին գումարը այդ իսկ պատճառով դիմում էր դատարան։ Դուք որոշակի գոնե համոզում ունեք, որ Մարգարիտը, չգիտեմ, եղել է կապի մեջ եւ երեխան, որը 4 տարեկան է եղել հայտնվել ժամանակ։ Ես ի՞նչ գիտենամ։ Այդ քրեշկությունը դե ավարտ։ Թող ինքը հաստատեր, մենք պահանջեցինք։ Թող դենկայիրներ։ Մենք պահանջեցինք։ Կամ թող ինքը հենց երեքը պահանջեցիք եւ որպես պատասխան ի՞նչ լսեցիք։ Երեքիս մահից հետո ես թող ինքը մեզ հետ կապեր ունենար, թող երեխային բերեր մեզ հետ կապ հաստատեր, կամ հարկեր ին վիշտս կող կսեղներ, որ ես այդ հավատայ որ իրոք կդիգիմ իմ երեխիս երեխեն է։ Գոնա մեծ իլմ կունենար որպես երեխես։ Ես շատ օժար կենի, ես էլ համաձայն կենեմ, որ ինքը հաստատեր ու դիք Արսենիս երեխեն է, ես մեծ ուրախությամբ այդ երեխին 4 հատ որ պահել եմ այդ երեխին եմ, ինչ եմ մահ գերեզման, ես այդ երեխի գլխին կանգնած եմ։ Ես առաջարկում եմ լսել նաև հակառակ կողմին, որը եւս այստեղ է։ Տիկին Մարգարիտը այսօր եկել է մոր հետ, տիկին խանումն է նրա, դիմավորենք նրան։ Բարի երեկո, մենք դեռ ձեզ չենք ճանաչում, բայց ձեր մասին բավական ինֆորմացվեցինք։ Նախ եւ առաջ եթե կարելի է ծանոթանանք ձեզ հետ, իմանալով թե երբ, որտեղ, ինչ պայմաններում եք Արսենի հետ ծանոթացել, ինչպես պնդում եք եւ ունեցել որդի նրանից։ 2004 թվականից ես Արսենին գիտեմ, 2005 թվականին մեր կապերը հաստատվել են, տղաս ծնվել է 2006 թվականին, այդ ժամանակ Արսենը զինծառայող էր, ծառայում էր։ Զինծառայությունից հետո այդ ընթացքում մենք մեր հայրական տանն ենք մնացել, գնալ գալ ձեր կոմի իրանց տունը շատ եմ մնացել, շատ եմ գնացել մնացել, շատ։ Նույնիսկ ես իրանց մամա պապա եմ ասել։ Այսինքն որ այս ընտանիքը իրանք ասում են, որ ինձ չեն ճանաչում, շատ հետաքրքիր է ուղղակի։ Մարգարիտ, ես ձեր տունն եկել եմ էջ։ Շատ եք եկել։ Տատեղ ես չգիտեք։ Չէ, հորս գերեզման ամեր չի դա։ Տիկին խանում, դուք ինչպես եք հանդուրժել, եթե ընտանիքը, այսինքն ես մի բան չեմ կարողանում հասկանալ, հա, ձեր աղջիկը ինչպես է կապվում մի զինծառայողի հետ, ունենում զավակ առանց գրանցումի, ո՞նց է այս ամենը։ Ես գնացել եմ տղայիս մոտ պրիսյագին։ Այնտեղ Արսենն էլ է եղել, այդպես հետո գնաց իմ աղջիկած հետ եմ գնացի, իմ աղջիկած այնտեղ է տեսի, հետո տղեցել այնտեղ է ծառայել, հետո այդպես գնալ գալով կաբերի հաստատվի։ Դուք խնդիրներ չեք ունեցել, որ կապել է ձեր աղջիկը զինվորականի հետ, որը ծառայել է։ Ո՞վ է տեղյակ եղել։ Մենք տեղյակ եղել ենք, թող ասի հրույցունից մենք տեղյակ եղել ենք։ Ո՞վ ասի, որ տեղյակ չենք եղել։ Տեղյակ չենք եղել։ Չենք եղել մենք տեղյակ։ Ծննդաբերությունից ես մեծ հաջիկով կգնայի իմ երեխայիցս, որ երեխա է, երեխա պետք է ունենա, ի՞նչ, ոչինչ, աղջիկ է, կարող է տրվել է։ Ես թող այն ասեմ, որ ձեր տղայից երեխա պետք է ունենամ։ Ձեր տղա երեխանը ես մեծ հաջիկով գնայի ծննդատուն է, գարիմ տունս մնայր, մենք երկուսով ենք եղել, ամուսիններ ենք եղել, իմ երեխաս եղել է, գնացել 2004 թվին բանակ, գրել է մեր ամուսնությունը օրինական ԶԱԳՍ-ում, չեն գրանցել, որովհետև եղել է երկկողմանի ծնողազուրկ, բայց հետո Մերսիկ Բավեյանին կտանի որպես հայր։ Եդիկ մեկ, երկրորդն է, բան, քո ամուսնությունը բանով չի կայացվի, ամուսնությունը օրենքով չի կայացվի։ Հղի էր, կայսեր, թե գիտես ինչ կա ձեր տղայից հղիմ, իմ բարոյականությունս կոնած, ընձի, հարս, ձեր տղուն ես շատ կսիրեմ, ձեր տղու հետ կուզեմ ապրիմ, ես պտի հղի, իմ մոտս հղիություն կա, մեծ հաջիկով որպես կիսուր, ես իրեք հատ երեխաներ եմ նշանել, ես 6 հատ, Արսենը եղել է իմ 7-րդ երեխաս։ Ես այն երեխաներին հարսանիկով, օրինական, ամեն ինչով ամուսնացրել եմ։ Ներեգություն, այս կինը, տիկին Մարգարիտը, որը պնդում է, որ Արսենի
չգիտեմ, կողակիցն է եղել, ումից երեխա է ունեցել։ Երբևից է ձեր տուն մտել դուրս եկել է։ Մեր տունը մտել էլ է որպես բանակի գերոջ քուշ։ Մարգարիտ, եթե ձեզ մոտ ամեն ինչ լավ է եղել, դուք մայրիկ հայրիկ եք ասել, ինչու կտրուկ վերաբերմունքը փոխվեց այս ընտանիքի եւ նրանք այսօր ասում են, որ ձեզ ոչ ճանաչում են, ոչ էլ ինչ որ մեկն եք։ Իրենք ագնհայտ ստում են, ինձ լավ էլ ճանաչում են, լավ էլ գիտեն։ Ինչու՞։ Դե երևի դու ճանաչում ես, կարծես թե Արսեն երեխան է, ճիշտ է։ Դուք լավ էլ գիտեցել եք, որ Արսենի երեխան է եղել։ Երեք, երեք դաժե Արսենը կրաչի։ Ներեգություն, ինչու է պնդում այս ընտանիքը, որ ձեզ չգիտի եւ այդ երեխայի մասին առհասարակ։ Դե մար է առաջ եկել, դրա համար էլ պնդում է, որ չեն ճանաչում։ Իհարկե։ Արսենի կենտանի ճանորով 4 տարի միայնակ մոր նպաստ է ստացել։ Ինչես Արսենը, Արսենը երեխա ծնվել է եղել է 7 ամսական։ 7 ամիս հետո Արսենը Եկել է բանագից։ Ամենիցից հետո էլ նորից բանագից հետո 7 ամիս անցել է, 7 ամիս անցել է, երեխան եղել է տարի 4 ամսական։ Բանը, ինքը գնաց է միայնակ որ նպաստ է հանել, Ռուսաստան է գնաց, Արսենը դուրս է եկել։ Իսկ եթե կարելի է մանալ, ինչքան եմ նպաստացել։ Եկեք հերթով լսենք, ներեգություն, լսում ենք ձեզ։ Ուրեմն չի ասում են որ նպաստ եմ ստացել, կարելի է մանալ, դուք անընդհատ հայտադիմումի մեջ նշել եք, բողոքի պատասխան եք բերել ինչ որ, ինչքան ժամանակ եմ նպաստացել։ Ես չգիտեմ, ես ի՞նչ գիտեմ, հարցը։ Դուք եք գրել ներկայացրել թղթերը դատարան։ Միայնակներին նպաստ։ Միայնակ մոլ նպաստ չի տալ հանել, աղջիկ ջան, կարիս էր հետ ձեր երեխան է։ Արսենի վաստակն է, դու հավատացնե ինչի քուշնորկով կարծեր որ ինչ կերնի քել է Արսենը ողբ է մեծացել ինքը միայնակ մոր կարկավիճակի տակ է անայ դուք լավ եք գիտեցել երեխին դե Արսենը կենտանի է ինքը չի գա քել է երտանք որպես իսուր խնամակալությանը թուղթը վերցա երտանք երեխիս հայրություն ճանաչի Մարգարիտ դուք տեղյակ եք եղել հեղինե անունով անձնավորության մասին որը ինչպես պնդում են միակինն է եղել այո ով է եղել հեղինեն չգիտեմ ինչ որ աղջիկ Եթե կարելի է այդպես ասել։ Ինչ որ աղջիկ, որի հետ։ Կին երևի կին, հա, չգիտեմ։ Կին։ Կին երևի կին։ Դա ձեզ հետ միաժամանակ է եղել, ձեզանից առաջ կամ հետո է եղել։ Երբ է եղել։ Ասենք, գիտեք ոնց, ինչ որ մեկի հետ ես իմացել եմ, որ իմ ամուսինը կապված է եղել։ Անունը հետո եմ իմացել։ Ահա։ Խոսել եք երբևէ ամուսնու հետ։ Ամուսնու հետ խոսել ենք։ Իսկ հեղինեի հետ։ Հեղինեի հետ ոչ։ Շփման ես իր երբեք չեք ունեցել։ Դե կար հետը դաբրեշ թող։ Գեշտար հեղինեին, ուրեմն ես բանից հետո հեղինեն որ եկել է վկայություն տանձի, որ ինքը Արսենի կինն է, դոկումենտները մենք գնալ, մենք ենք գնաց, հեղինեն տեղյակ չի եղել միլիցիայից վերցրել են, որ այդ տնակի վրա է Արսենն ապրել։ Բանագից հետո գնացել է մոր հետ, նստել են ավտո, գնացել են մոր հետ, սպառնացել են հեղինեին, դիսկեր են տարել այնտեղ բաժնի հեղինեին, շատ վատ դիսկեր, ինքը մոնտաժպես բաներ լավ գնե։ Մոնտաժները։ Դեգին խանում դուք ինֆորմացիա ունեիք, ով է հեղինեն, ով է հեղինեն։ Իմացել եմ, մի անգամ իմ աղջիկան զանգահարեց, ասեց Արսենը ձեր տունն է։ Չէ, ավելի շուտ իմ աղջիկած հետ խոսած, քիչերվա ժամը մեկն էր։ Հետո ես հետո եմ իմացել, որ հեղինեն է ժամանակ։ Հետո ով է հեղինեն։ Իրանց սուպեր հարցն է։ Քաղաքի անբարոյականներից մեկը։ Հիննականը։ Ու չեմ շղթում իմ ասածս։ Անբարոյական բան։ Իրանց տունը հատարակած է։ Բայց ինչ կա, աղջիկը քուտանդ մեջ երեխակը բերեմ, մենք տեղյակ չենք գերի բարոյական հեղինեն է դա։ Հեղինեն ծնտաբերել է իմ երկու տղես։ Մեծ տղեն Արսենի մեծ աղբերը ու իմ տղես ծննդատունը գլխի վերևը կազմած են եղել։ Ինքը կապրի Ավետիսի հենց տան կողքը ծննդատունը։ Մերն է բուժ աշխատող է, թող ասի որ որևիցե մեկը ծննդատունը Ավետիս աղբեր չէ, հեղինեի համար կեշտար նույն աղբորերը։ Բայց ո՞վ ասես որ չի եղել։ Թողլում ասի որ ավոն գնաց է, Ավետիսը տեղյակ չէ որ դու երեխա պետք է ունենաս, գախն եղեք ուղղությունդ։ Հղիությունը հարցնելը հնարավոր է, հա։ Դուք եք գիտենայինք որ մեր երեխան է։ Տիրություն ենք, կամ աղջիկ ջան։ Ես առաջարկում եմ ներողություն, այնուամենայնիվ գորուն գոչուններից անցնել կոնկրետ քայլերի, հիմա փորձենք զրուցել նաև հեղինեի հետ, որը հրաժարվեց ներկա գտնվել։ Դե եթե կիններ թող խնդրեմ, կար ներկա գտնվեր։ Հենց հիմա պատրաստ է։ Երեխայի հետ կար։ Հենց հիմա պատրաստ է հեռախոսազանգի միջոցով մեզ բացատրություններ տալու եւ նոր ինֆորմացիա հաղորդելու։ Տեսնենք ինչ ունի ասելու այս առնչությամբ հեղինեն, զանգարում եք նրան Գյումրի։ Ալո, հեղինե։ Ալո։ Բարև ձեզ, ձեզ անհանգստացում են կիսաբաց լուսամուտներից, ես Հրաչ Մուրադյանն եմ։ Ահա, լսում եմ։ Այստեղ է մի ընտանիք, որին դուք շատ լավ ճանաչում եք։ Նախ եւ առաջ կուզեմ իմանալ, գիտեք արդյոք Մարգարիտ անունով աղջկա, կնոջ, որն ունի երեխա Արսենից։ Ոչ, գիտեմ։ Չեք շփվել երբևէ նրա հետ։ Ոչ, ոչ։ Չեք էլ լսել նրա մասին։ Միայն դատարանում եք լսել։ Միայն դատարանում եք լսել։ Ներեգություն, դուք ինչ հարաբերությունների մեջ եք եղել Արսենի հետ։
ապրել եմ 4 տարի։ Ահա։ Երբևիցե Արսենը չի խոսել Մարգարիտի մասին։ Ոչ մի անգամ։ Ոչ մի անգամ կասկած չեք ունեցել, որ կարող է եւ այլ կին է եղել։ Ոչ մի անգամ տնից չի բացակայել Արսենը, որ հանկարծ կասկած է ներ։ Ապա ինչպես եք բացատրում Մարգարիտի այս խոսքերը, գործերը եւ այդ երեխայի առկայությունը։ Ես գիտեմ, դիգես տեղի հացեմ, թե անցի։ Ես չգիտեմ դիգ։ Դուք չգիտեք եւ չեք ուզում իմանալ դրա մասին։ Ես գիտեի Արսենին, Արսենը ոչ կին ունի, ես ապրել եմ 4 տարի իր հետ։ Գիտեմ, որ չունի։ Ու ոչ մի անգամ Մարգարիտայանը չենքը։ Ես միայն տատանում եմ պետե իրան։ Տիկին Անահիտ, դուք նախնական զրույցում պնդում էիք, որ Մարգարիտը սպառնացել է Հեղինեին, իսկ Հեղինեն ասում է, որ դուք իրան հարց տվեք։ Հարց եմ տալիս, ձեզ սպառնացել է Մարգարիտը։ Ինքն է սպառնացել, տատան չես տամի։ Քիչ առաջ դուք նրան միայն դատարանում եք տեսել։ Բա ինչպես ստացվեց։ Ինչպես է եղել այդ սպառնալիքները։ Հետո ընկել է մեր մայրը, իր մամայի հետ։ Ահա։ Եվ եկել է ծածկով։ Ես խանութից դուրս գալուց ինքը, ես իրան չեմ ճանաչի։ Ինքը ինձ ծածկով ստանալ, ծնա թղթերից վերցրա։ Հետո։ Ես բանիտեղ չծրեցի, ու ես 3 անգամ գնացել եմ դատարան։ Դատարանում է տեսա իրան։ Այսինքն դատարանում տեսակ ու նոր հասկացակ ով էր այդ կինը։ Ով է, հա, այո։ Շատ լավ, Հեղինե, շնորհակալ եմ զանգին պատասխանելու համար, չնայած որևէ կոնկրետ բան մենք ձեզանից չիմացանք։ Ես կուզեմ օգտագործենք կապի միջոց եւս մի տեսակ, որին մենք այսօր հնարավորություն ունենք տիրապետելու, դա Skype-ն է, որի միջոցով մենք կապվել ենք նաեւ ձեր որդու հետ, Վլադիկավկաս, եւ տեսնենք թե ինչ մանրամասներ են հաղորդում։ Նայում ենք էկրանին։ Մարգարիտը Արսենը ճանաչել է բանակցարը, ճանաչում Մարգարիտի հետ, գիտեցել է Չերեզ ախպեր, գնաց է եկել են իրար հետ։ Արդենս մեկ չեմ բաց տղամարդը եղել, պես չեմ խոսքը, ճիշտ է, սաղ տղամարդիկ է, մենք քուլություն ունենք կանանցի հանդեպ, շփվել են իրար հետ։ Արսենից կնիկ չի եղել, ինքը կնիկ չի ընդունեց, դիկ Արսենի բարերը կսեն։ Դա Աստվածը դիկ իրոք Արսենի երեխեն էր։ Որ ջան, ախպերս գորը գնացել է, մե պուրագն բդի մնա դի գեդ երեխեն դերնի։ Եթե դի գտպես է, Արսենի երեխեն է։ Մեն չի Արսենի, օրոք Արսենին չեն տոնաշրվի կամ եւ այլն։ Կամ չեն ստիպե, հարյություն ճանաչեր կամ ալումեն ստանար։ Շատ դպես նուր բաներ կան։ Ինչ կմնա երեխու ծնվելուց, գոնես են խոսքի, հա, թե գուզև կները 1000 անգամ եսի մով է երխոսքի, ումից երեխա եղը։ Կոնե երեխա ծնվել է, եթե իմ աղբորիցս երեխա ծնվել է, սուրդի ինչի՞ կերնի չի իմանալ։ Մենք շատ որ ընտանիք ենք եղել։ Ես համոզված եմ, որ Մարգարիտը իր ուղեղով չէ այդ քայլերը։ Իսկ այդ դեպքում, եթե իր խելքով չի գործում, ո՞ւմ խելքով է գործում, ո՞վ է նրան օգնում։ Կարինը։ Հեղինեի մասին ինչ գիտեք։ Հեղինեն ճիշտ է, հա, բախտաղջիկ է։ Ես բարձ կսեմ։ Բայց ինքը իր պայվելա ձևով վարկով իմ աղբորս օրոք սաղ ընկերությունն է, հանձինս ավետիսը, շատ բավականություն են ստացե հարցի տեսակետով, որ մտել են տունը, աղու հացը, մագարտակը, իր պայվածքը, իրան նորմալ պայել, սեն խոսքի լիշնի բան չի երը։ Ֆակտիկսկի իրանք իրար հետ կաբրեն։ Արի տեղը մեր բարեկամների տունը, հարազատների տունը ներկայացրել է քնիգս, իմ քինըս է։ Արտենից փորձանք նոր եղավ, եկա այդ վախտ եմ տեսը։ Մեկ է հերախոսով շատ անգամ խոսացել եմ ստեղից։ Ձիգա Արտենից հերախոսն էր, բայց հերը Հեղինեին SMS կա գրել, այդ վախտը տարակոսն եղել է, կիսադեր մնացել։ 40 քանի հատ մենակ SMS կա հենց մի կամեջը։ Իսկ Մարգարիտին SMS-ներ չի գրել։ Երբևէ զանգեր Absolutely. Աստծո դեմը կսեմ դիա։ Արսենես ինչ եկել է, Մարգարիտ բարը իր համար պրատիվնի եղե դաժե։ Արսենի ժամանակ մի հատ աղջիկա ցույց տվեցի։ Սիապ ջան, նայ թե դուրդ գուկա, հենց էստեղից տանի։
Սի մեր ընկերներից մեկի քուրն է։ Ուս ենք ընձին ինգեր չէ, էլի մոտիկ մարդը քուր է։ Հելավ, հետը խորուսած, հեգար նստավ, բատ բանը սավ էդ աղջիկան, մար սետղ էդ աղջիկան ինչ էր կնաս բանսս, բետուն մար չէ, անունը մարկարի դեր, էդ ձևի տաղել էին, կներես ազարանքը, մեզ մարկարի դինոր, ելույթ տեղներ էվիր, կատ է հեղնեի ես, երկու հարց ունիմ տարում, մարկարի դին հարցրեք, եթե կու համուսին դեղ է Արսենը, ու հինգը տարի իրար է դապրել եք, կրի վերը տանակը հարել են, բայց ոչ միրիցա, ոչ բան, որ կողմից են տանագարը, ուր դեղ են տանագարը, ոչ պարապը, թե ծաղ կարապը, ու որ մասը, մարկարդին արձրեք հերախոսի տարիվը, համարը չեմ ասը, տարիվը ինչ եղեմ, ես հեշ մարդու վատբան չեմ ուզեսը, բուրջան, բրոստա ամոտը, եթե իրոքը դիկ մեր երեխեն է, մեր արումն է, ինքը դիկ պտի չեն էր, իմ մերս երտատ երեխա է պահել մերցրը, մեծը բրոս դեր թարգանքը պտի պահեն իրանք իմ որս հանդեպ։ Իմ մերս չորսած որպ է պահե, մե որպը մեկը պահեր, քուրջան։ Այ այսպիսին էր Արայի մեկնաբանություններն այս առնչությամբ, ես առաջարկում եմ հենց իմա փոքրիկ դատար, որից հետո մենք Արայի բարձրացրած հարցերի պատասխանները ստանում ենք կիսաբաց լուսամուտներից ներս, իրականում աջ թե ձախ կողմից է եղել դանակի հատվածը, և իհարկե ինչ բջային օպերատորից էր օգտվում զոհվածը։ Այս ընտանիքի 16-րդ կորուստը էլ ավելի մեծ խնդիրներ բերեց։ Ինչ է կատարվում այստեղ, ով է ճիշտ և ով սխալ փորձում է պարզել կիսաբաց լուսամուտները։ Բարև ձեզ, եթե նոր եք միացել, մեզ դուք դիտում եք Երկրի գլխավոր թոքշոուն։ 2010 թվական սեպտեմբերի 9-ը հյուսիսային Օսիայի մայրաքաղաք Վլադիկավկաս։ Շուկայում տեղի ունեցած ահաբեկչության պատճառով Գյումրիի բնակիչ Արսեն Էլբակյանի կյանքը ընդհատվեց։ 2010 թվական սեպտեմբերի 9-ը Հայաստան, Գյումրի։ Արսենի խորթ մայրը, Տիկին Անահիտը, լսելով ահաբեկչության մասին, խորացավ ապրեց, բայց չկասկածեց, որ որդին զոհերից մեկն է։ Մինչև մյուս որդու, Արայի հեռախոսազանգը։ Որդին խնդրում էր, որ մայրը 1988 թվականի երկրաշարժից 15 կորուստ ունենալուց հետո այս մեկն էլ, թվով 16-րդը, պատվով տանի։ Այսօր այստեղ ուր պատմությունը դարձել է սկանդալային, հայտնվել է Մարգարիտ անունով աղջիկ և պնդում է, որ Արսենը երեխա ունի։ 1988-ի երկրաշարժի Վլադիկավկասի ահաբեկչության առանց ԴՆԹ հայր ճանաչելու և պարզապես մարդկային վշտի բոլոր մանրամասները Երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում 16-րդ կորուստը կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես մինչև դատարի անցնելը մենք լսեցինք Արայի կողմից Վլադիկավկազից Սկայպի միջոցով երկու հարց, որը նա ձեզ էր Մարգարիտ ուղել։ Հիմա պատասխաններն ենք դրա ակնկալում ձեզանից։ Դանակով կռիվ է եղել և վիրավոր է եղել Արսենը։ Որտեղ է։ Եթե նման դեպք եղել է, խնդրում եմ թող բերեմ ոստիկանության արձանագրությունը և ես նրանց հարցին կպատասխանեմ, Արայի հարցին կպատասխանեմ։ Եթե ոստիկանություն չի եղել, ուրեմն նման բան չի եղել։ Եղել է, ինչը չի եղել։ Շատ լավ, երկրորդ հարցի պատասխանը, ինչ բջային օպերատորից է օգտվել։ Ռուսաստանի զանգահարել է, ես ինչ իմանամ, ինչ բջային օպերատոր է եղել։ Լավ, սա ձեր պատասխաններն էին ուղված Արային, և դուք այսօր ի հակակշիռային բոլոր ինֆորմացիաների, որը հնչեց այստեղ, հնչեց ձեր հասցեին, դուք բերել եք մի տեսանյութ։ Այո։ Ես հենց հիմա բոլորի ուշադրությունն եմ հրավիրում, եթե այս պահին 18 տարեկանից ցածր հեռուստադիտողներ ունենք, որոնք ծնողների հետ են նայում, որոշումը ձերն է, այս պահին կիսաբաց լուսամուտներում կադրեր են ցուցադրվելու, որոնք նախատեսված են միայն չափահաս հեռուստադիտողի համար, էկրաններից հեռացրեք բոլոր փոքրերին, ես առաջարկում եմ դիտել Մարգարիտի բերած տեսանյութը, որից հետո կմեկնաբանենք այն, խնդրեմ ուշադրություն դեպի էկրան։ Չէ, չեմ նկարում, բրնեմ։ Դուրս դահանը։ Մի՛, մի՛, հող տղաջան, մի քաշքշեն, ուրոս։ Մե՛, մե՛, բուվի։
Լիպչի գտանը։ Լիպչի գտանը չէց կա։ Սադավ։ Ման, սադավ։ Լավ, արսին։ Լավ, լիպչի գտանը։ Արսինը, սադավ, սինը։ Դարը։ Մտեմ եք։ Լիս կսի։ Ող։ Ող կոմոտին է որս։ Ող։ Մերոտակ կաները կելիք ձեր, ծավը տարիմ, արդուրս նկարեմ ու սեկսոտ պարում է։ Բայ մամա ***։ Հեղին հերը ***, լեկոմ, հեկոմ ***, հարշի կրսում։ Gay, Gayan, yes is perzak. Ha, ha, ha. Then go get it, saga. But then I'm going to laugh. But then I'm going to. And the hard ready. Go laugh up again, da. See, see. I'm going to go and get. Մենք եմ որդ։ Հուժան։ Ես եմ Հուժան։ Հա։ Ինչոր։ Չէ սամեն, չէ։ Կույնը թող եմ մանդրիցա։ Հուժան։ Հուժան։ Հուժանը, Հուժանը կնազը, կամաս ես արդնի։ Հուժանը չէ սկրնա։ Կասկազողի Ես ինքս կասկածողից ես կրնա։ Եկեզը պետք է փսամ սա մերին կասկածը։ Սա հերը դնա հագնում է։ Հագի կայծը ես քեզ հանգարեմ գիզա։ Գուզես կամ հագցեմ ցավը տանեմ։ Ես դեսա չեմ ալել այդ տեսանից։ Դու պատկերացրու դու քեզը վնասես ավելի լավ վերացնես։ Ոսկի 50 ամյակից Արս պարաշուտ թռնիցած։ Չեմ խոսքս հերախոսին մազին մտ թոզ դնա։ Կամուսնանամ քեզ այդ շատ խիստ եւ կպարգանամ քո մեջը։ Հմ։ Կամուսնած է բրդել ասա։ Դու ի՞նչ ես եղել։ Դուք իրավունք ունեք վիրավորել։ Դու իրավունք ունես իրան։ Ներեղություն, դուք ամբողջ ընթացքում ինչ տեսանյութներ գնում, այստեղ կրվում էիք, էքսպերտները, անկախ փորձագետները շոկի մեջ էին։ Ներեղություն, Մարգարիտ, կուզենի իմանալ որտեղից ձեզ այս տեսանյութերը։ Ես այդ հարցերը սպես չեմ թողնա։ Ինչ իրավունք ունեն, իրանք նման սպես դիսկերը կա, այն ինքն իր ամուսնու հետ իր տան մեջ է, ինչ հասկանանք որտեղից։ Որտեղից ձեզ այս տեսանյութերը, որոնք դուք ներկայացում եք հարցը։ Ամուսինս Արսենը, դիսկեր, մի օր դիսկեր բերեց, ասես Մակակը պահես, ընկերոջս դիսկերն է, կվերցնեմ, կտանեմ։ Յո։ Ես էլ պատահական նայել եմ ու տեսել եմ, ահա որ շոկի։ Եթե դուք այս կարգի շոկի մեջ եք, պատկերացնում եք ին վիճակը ինչ էր։ Երբ ես տեսանյութը տեսել եմ։ Եթե Արսենը ինձ Լավ, այս տեսանյութը ներկայացնելով Ձերով տանը չուդար ու դնայ, հա։ Ասելու, ապացուցելու որն է։ Դե ասում են մեր հարսն է։ Ինչ վարկաբերում են։ Չի ասում են մեր հարցն է, որ իրենք իրենք պատկերը տեսնե թե իրենք հարցը ինչպիսին է։ Երեխայի ներկայությամբ անչափած, երեխայի ներկայությամբ ինչեր է ասում։ Ու ինչ երեխին իրանք ինչ գործը անչափած երեխայի ներկայությամբ։ Դու ի՞նչ տեղի ասենը։ Դե ի՞նչ տեղի։ Այսինքն այս ամենը դուք ներկայացնում եք որպես հեղինեի բարոյական նկարագիրը, որ նա զբաղվում է նման սերականացի հետ, հեղինեի հետ։ Հեղինեն զբաղվում է իր ամուսնու հետ, ինչպես պնդում են երեխաների ներկայությամբ, ձեզ անհանգստացնում է դա։ Հա, երեխա։ Միայն այդ նպատակով էիք ներկայացնում։ Բայց քեզ հետ ինչ քերո երեխա է սպաստիկի հորդում։ Դրա դիգել է սա։ Այստեղ ներկայացվեց մեզ լրիվ այլ կերպար հեղինեի վերաբերյալ, ինչը առկա էր տեսանյութերում, եւ կինը, որ իրեն կարող էր թույլ տալ նման նկարահանում, Իմտավ նկարում թույլ է տալիս երեխայի ներկայությամբ դուք իրատան մեջ իրանք ճայել են։ Չգիտեմ, իմ կարծիքով Մարգարիտան ամբողջովին ուներ այդ իրավունքը, որպեսզի կարողանա ներկայացնի, թե ինչ պատկեր է հակառակ։ Հա, բայց ինքը ով է։ Ինքը ով է ասել համարո ներկայացնի։ Եթե դուք կերդիք է, եթե դիմել եմ իրավապահին, համարո ներկայացնի։ Դադախազություն, եւ դիմել եմ իրավապահին։ Չի էստեղ բերել ես կան
լավ են դերը։ Մեջ Երևան։ Դուք եք բերել այդտեղ հասել։ Մենք երեկ չենք ունենք դերը։ Դու ես հասել, Արտյո ջան։ Գոյություն ունի մեր երկրում օրենք, կարող եք այս հարցը օրենքով լուծել։ Դու օրենքով ես տղա, ես կինն ես։ Ես Արտյոյի կինն եմ։ Դու Արտյոյի կինը չես։ Կարո՞ղ ես հակառակ հավատացնել։ Ես Արտենի մայրը չէ։ Երկու, քսե դու Արտենի մայրը չես։ Հավը մայրը չէ, բնականաբար։ Հերթով լսում ենք։ Բերեք հեղինեին դնենք մի կողմ։ Իհարկե սա շատ տգեղ բան է։ Բայց հիմա բերեք լուծենք Մարգարիտայի եւ իր երեխայի հարցը։ Ես մի հատ հարց ունեմ Մարգարիտա ջան։ Դատական նիստի ժամանակ պնդեցիր, որ հարևանները վկայ են եղել ձեր հարևանը։ Իսկ տղայի ազգակցականից հարևան եղել է ներկա։ Ինչի՞։ Արաջի տադին չի եղել։ Չէ, դատական նիստին որպես վկա հրավիրել եք։ Մենք երկու անգամ ենք հայրություն ճանաչել։ Առաջին անգամ մի անգամ ճանաչել ենք բեգանվել է, հետո երկրորդ անգամ ճանաչել ենք հայրությունը հաստատվել է։ Հաստատվել է ինչի՞ հիմա վրա ձեր հարևանների հայտարարության։ Երկրորդ տատի ժամանակ վկաներ շատ վկաներ են եղել, դրանից բացի ամուսնուս քրեական գործը արխիվից հանվել է։ Քրեական գործը բացարձակ կապ չունի ձեր երեխայի հայրության ողջ հետ։ Այդտեղ գրված է ինքը հաստատում է։ Լավ, ամենապրիմիտիվ ներերություն, ամենապրիմիտիվ բանը, հա, որը պետք էր անել եւ թե դուք էիք գող մնալու եւ թե այս կողմը համոզված։ Ինչու չեղավ ԴՆԹ թեստ։ ԴՆԹ-ըս ես չեմ կասկածում, որ իմ երեխան իմ ամուսնուց է։ Եթե իրենք են կասկածում, խնդրում եմ թող դիտեն դիմեն դադարան եւ ԴՆԹ-ն են։ Ես պրոբլեմ չունեմ։ Նման հարցով դադարան միջնորդություն չի ներկայացել։ Խնդրեմ, դիմեն միջնորդությամբ դադարան հանդես կան, ես պրոբլեմ չունեմ։ Ցանկացած պահի ես պատրաստ եմ ԴՆԹ-ի անալիզի։ Ցանկացած պահի։ Այո։ Ես պահանջել եմ։ Այդպեսի միջնորդություն դադարան չի եղել։ Խնդրում եմ, կարող եք դադարանից քրիչը վերցնել եւ ցայնագրությունը լսել։ Տիկին Անայիտ, ներողություն, հարցին պատասխանեք։ Ինչու՞ չեք դուք միջնորդություն ներկայացրել, որ կատարվի ԴՆԹ թեստ։ Մենք պահանջել ենք։ Ինչ չէ։ Խնդրեմ, բերեք գրիչ, եթե քանի տարեկան է։ Ու՞նի պետք է ժամանակը։ Ուրա։ Երեխան քանի տարեկան է։ Երեխան քանի տարեկան է։ Այսօր երեխան 6 տարեկան է։ Վեց տարտակնապես իր հորը։ Նման է թե նման չի։ Ախր ո՞նց կլինի 6 տարեկան ընթացքում։ Երեխան նման է թե նման չի։ Ձեզ եմ հարցնում։ Նման է Արսենին արտակնապես։ Երեխան գիտեք ու՞մ է նման։ Ո՞ւմ է ինքնոր բանը։ Ո՞ւմ հետո ինքը կոմպյուտերով բանի մեջ է։ Մենք իմացանք, որ մենք ինչ կանի համարկուտամ զանգեք Արսենի հարազատներից հոր կողմից Աբրել Ախուրյան իրանց է գիտե։ Ներերություն համակարգչով դեռ ամեն ինչ լսել եմ, որ կարողանում են անել, բայց հղիանալ դա անհնար է։ Դատարանի վճռում ուղակի այսպիսի բան կա։ 2005-ին թվին ինքը ամուսնացել է։ 1-2 ամիս Աբրելով գնացել է հայրական տուն։ Որքան գումար եք դուք ունեցել այս դեպքերից հետո փոխհատուցումը, կոմպենսացիան ինչքան է եղել։ Եղել է 1.318.000 ռուսական 318.000 ռուբլի։ Հա։ ԴՆԹ անալիզը այսօր արտաշիրիման դեպքում արժի 235.000 դրամ։ 235.000 դրամ, որը ամբողջովին վերջակետ է դնում մի պատմության մեջ, որն այսօր հասել է կիսաբաց լուսամուտներ։ Խնդրեմ, պրոբլեմ չունեն։ Դուք պատրաստ եք վճարելու։ Ես պատրաստ եմ։ Ես ընդառապես իրենք են կասկածում, խնդրում եմ թող իրենք կատարեն։ Ես դուս իսկ պատահ։ Ես չեմ կասկածում, որ իմ երեխանի մամուսը ծերվել։ Ես այ քեզ հետ ակրկի բան։ Ես չեմ կասկածում, որ իմ մամուսի իմ երեխանի մամուսը ծերվել։ Դուք եք կասկածում, խնդրում եմ ԴՆԹ-ը։ Մարգարիտա, գումարը դու որպես ինչ ես պատահ։ Շատ լավ, խնդրեմ իրավաբաններ, ամենահետաքրքիր հարցը։ Հա։ Դուք ես միշտ այժմ լսողի դերում էի հանդես գալիս, բայց իմ համար շատ միայական հարց կա։ Ինչ այդ արքիր է, այդ 6 տարեկան երեխա, այսինքն եթե Արսենը մահացել է 2 տարի առաջ, երեխան 4 տարեկան է եղել։ Այդ 4 տարվա մեջ օրենք չկար, ինչու՞ չէիք հայրությունը ճանաչելու պահանջներ կա։ Այդ ժամանակ մենք երկուս էլ չէինք աշխատում նպաստ ստանալու համար։ Արդեն կաշադեր։ Լավ, մեկ հարց տալ, հաջորդ, ինչքան նպաստ եք դուք ստանում։ Ինքը միայնակ 14000 դրամ, հետո 16։ Ինչ եք կարծում, եթե դուք մտնեիք եւ հայրություն ճանաչեիք ալիմենտի պահանջով, ալիմենտի չափը ավելի մեծ չէ լինի, քան թե ձեր հիշատակած նպաստի չափը։ Եթե այսօր դուք գումարային վեճ եք տանում, ես այդ համատեքստում եմ ընդամենը հարցը տալիս։ Ես գումարային վեճ չեմ տանում։ Դուք այսօր գումարի պահանջ չունեք։ Այս պահի դրությամբ հայրության ճանաչման հարցն է։ Չէ, այս պահի դրությամբ չէ, մենք փաստաթղթերը ունենք, դուք այլ վարույթով գումարի պահանջ եք ներկայացնում։ Դադարանում կասեցված է։
Այդ հարցը հիմա կասեմ։ Դուք հրաժարվել եք ձեր հայցից։ Ոչ, չեմ հրաժարվել։ Չեմ էլ հրաժարվելու։ Այսինքն ունեք ցանկություն գումարին։ Այսինքն դուք հաշտը դրել եք գումարը երեխայիս է պատկանում։ Ինչի՞։ Հիմա երեխան չէ, բայց այնուամենայնիվ երեխան չի պայքարում, դուք եք պայքարում։ Որպես ժառանգ մի բան ասեմ, քաղ օրի 1086 հոդվածի ժառանգության զանգվածի մեջ է մտնում ժառանգոտի մահվան այդ զանգվածի մեջ մտնող նրա դրամական միջոցները եւ գույքը։ Այսինքն տվյալ գումարը չի պատկանել մահացածին, ոնց ա ինքը որպես ժառանգություն վերցնում։ Տուժող, հա, որպես տուժող կողմին է, տուժող կողմը տվյալ դեպքում ով է։ Բայց փաստը փաստ որ իրացնողներն են եղել։ Իսկ եթե ծախսով ա կատարե, մասնակցել է կարարողությանը։ Թաղմանը եղել է։ Թաղմանը եղել է։ Ֆիզիկապես, հոգեպես։ Գիտեք ինձ ինչն է տակ, երբեք իմացել որ կա փոխհատուցում, որ կազմում է այդքան գումար եւ որ գրանցնողներն են դիմել ներողություն, երբեք իմացել։ Մահվանից հետո։ Մահվանից հետո երբ։ Ինչքան ժամանակ հետո, երբ որ իրենք արդեն դիմել էին։ Կոնկրետ չեմ հիշում երբ, բայց երևի երկու մոտավորապես 1.5-2 ամիս հետո երևի։ Կոնկրետ չեմ հիշում։ Ձեր ինան այդ պնդում էր, որ 1 ամիս հետո է հայտնվել Մարգարիտը։ Իսկ դուք երբ եք դիմել, մահից հետո երբ եք դիմել։ Ու ինչ եմ դիմել։ Որևէ մեկին չի դիմել, որովհետև ընտանիքին մոտ լինի իր վերանը։ Ու ընդ որում ես մի բան ասեմ, կարելի է թաղման ժամանակ, հենց թաղման ժամանակ։ Արան, Արան հենց որ նոր Skype-ով խոսում էր։ Երեխայի հետ ես հենց թաղման ժամանակ մեր մոտ ավանդույթ կա կանաց չեն թողնում։ Այն տղամարդիկ են առաջ գնում։ Ես երեխայիս հետ ներկա եմ եղել։ Ինքը ասել է հենց գերեզմաններին։ Գերեզմանի կողքը չես։ Ես եղել եմ կողքը։ Ասել է Արսենը չի մահացել։ Արսենը մեդանում է։ Արայի բերանից դուրս եկած խոսքերն է։ Մեքենիկ մեն դեղը։ Ես ուզում եմ մի բան հասկանալ, ձեր համար առաջնայինը գումարն է, թե այն որ դուք հաստատեք որ հայրությունը ինձ համար ամենակարևորը դուք այսօր ներեգություն մի հարց դուք այսօր ինչի համար եք պայքարում Մարգարիտ։ Երեխայիս հասանելիքի։ Դուք այսօր ինչի համար եք պայքարում, տիկին Անայի ու ձեր ընտանիքը։ Իրապահանջի դեմ դիմաց։ Երեխիս այրանքինն է պահանջում ինձանից։ Ես այրանքինը չեմ պահանջում։ Էդի տվել եմ երեխես, ես դուժվել եմ իմ երեխիս այրանքին են տվել։ Դուժվել է, պաստորան հարկան է, չէ՞ ծնող է ու դուժվել է փոխադրում։ Գերեզման սարկեմ, մետանին հոգուհաց եմ տվել համս։ Մեկ կոպեկի ժողովրդից փորձեմ ավակել։ Ես մի հատ հարց տամ, ձեզ եթե կարելի, հա։ Դուք հայրությունը ճանաչելու հայցով որ դիմել եք սկզբնական շրջանում բավարարվել է ձեր հայցը, չէ՞։ Ինչքան ժամանակ է անցել որ վերակնիչ դատանը բեկանել եւ գործ առանց քննի։ Մոտավորապես 7-8 կոնկրետ 7-8 ամիս։ Այ նայեք 7-8 ամիս։ Սկզբից վերակնիչ բողոք ներկայացրեց Տիգին Էլբագյանը 2-3 անգամ, հետո վճռավել վերակնիչ մերժեցին, որպես խնդրում եմ կոնկրետ, որովհետեւ իրավական խնդիր է այստեղ առաջանում, նայեք։ Դուք հայրությունը ճանաչելու պահանջը ներկայացրել եք, վճիռը եղել է, վճիռից անցել է 8 ամիս։ Չէ, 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 վճիռից, այսինքն երբ վճիռը օրինական ուժի մեջ է մտել 1 ամիս հետո, ես արդեն գումարի հայցադիմումի պահանջով դադարան եմ։ Հասկանալի է, չէ, դա չեմ ասում։ Դուք ժառանգությունն ընդունելու վերաբերյալ դիմում նոտարին ներկայացրել եք։ Այո, ներկայացրել եմ։ Ձեր դիմումը կա։ Նոտարում կա, բայց տվյալ պահին իմ մոտ չկա։ Ես ձեր փաստաթղթերից չեմ տերում ձեր հայտարարության մասին։ Իմ մոտ չկա, նոտարում եմ, դատարանի ներկայացրել եք։ Նոտա, այո, ներկայացրել եմ։ Երբ եք դիմումը գրել։ Հունվարին։ Չէ, վճռից հետո երբ եք գրել։ Վճռից, այսինքն երբ որ հայրությունն է ճանաչվել, երբ հունվար ամսին։ Բայց այդ թուղթը ձեզ պետք չտա։ Հունվար ամսին նոտարում եմ։ Ես նոտարից կարող եմ վերցնել թուղթը։ Ուրա։ Ախուրյանի նոտարում, Ճիրակի մարզ, Գյուղ Ախուրյան, նոտարում կա, ժառանգություն պատվել է։ Իսկ դատան ընդունել է նոտարի կողմից այդ ժառանգության թուղթը։ Ընդունվել է, որ որպես ժառանգա ճանաչի երեխային։ Մենք հայրության, երբ հայրությունը ճանաչվեց երեխայի, հետո 1 ամիս հետո վճիռը օրինական ուժի մեջ մտավ։ Դրանից հետո ես հայցադիմում ներկայացրեցի փողի պահանջով, դատարան եք մտել։ Օրս աբորենի թերապետել եմ։ Քրեական գործերի նյութերի փաթեթը կա, որտեղ կա Արսենի տրված բացատրությունը, որ նա լքել է զինծառայությունը, գնացել է Մարգարիտի մոտ, որովհետև նա հղի էր, նման բացատրություն կա, եւ ունեցել է սուր ցավեր։ Այդտեղ կա դատարան վճի, որը փոխանցեցի ձեզ, որ վճիռի մեջ այնտեղ նշվում է, որ ապացույցներ են ներկայացվել
որ ներկայացվել է, եթե չեմ սխալվում, գյուղապետարանից տեղեկանք, որ Արսենը եւ Մարգարիտան դիմել են այնտեղ, որպեսզի բնակարան իրենց հատկացվի, որպես ընտանիք, եւ դատարանը մի վճիր կա, որտեղ նշում է, որ փաստական ամուսնական հարաբերությունները հաստատված է համարում եւ ընդունում է այն փաստը, որ երեխան հանդիսանում է Արսենի երեխան։ Եթե Արսենը մի քանի գրություններ կան, որ նշել է, որ որդիս, որդի իրավիճակը կա, քրեական գործում ճիշտ ասած էլի հապճեպտեմ ծուսումնասիրեցին, ստացվում էր մի կուրիոզ իրավիճակ, ստացվում է, որ Արսենը ծուսմունք է տալիս այն մասին, որ իր կինը վատառողջ է, հոդային ցավեր ունի, ու կնոջ ասելով ու ենթադրում է, որ հղի է, ասում է, որ կինը ասում է, որ հղի է, այն դեպքում, երբ որ 10 օր հետո ծննդաբերել է, 7 օր հետո երեխան ծնվի գա, այսինքն 9-րդ ամսում զգում է, որ հղի է կինը, մի տեսակ շատ կուրիոզ իրավիճակ է քրեական գործում, ես չգիտեմ ինչա կատարում։ Մի կողմ էլ որ դնենք իրավական, մի կողմ էլ որ դնենք իրավական, երկուստ էլ կորուստ եք ունեցել, չէ, ինքը կորուստ չի ունեցել, ինքը ասեն ինչ չի ասել, այդպես եւ խնդրում եմ մի հատ էլ մոտեցեք, ծրել եմ իրավում չունիմ գումարստանում, ես հարգում եմ ձեր վիշտը, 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 որ ամեն ինչ այսօր գումարի շուրջ է կտրված, մի բան ասեմ եւ վերջ, եթե հանկարծ ես ինչքան հասկացա, դուք բոլորդ էլ կողմեք, եթե արդարությունը, իրականությունը բացահայտվի։ Խնդիր չկա։ Այստեղ խնդիրը մի բան մեր համար պարզ դարա, որ վեճը գնում է գումարին, թե այդ գումարը պետք է գումարի։ Ուրեմն իմ գործընկերուհին ասեց, որ 1186 հոդված գույց ունի, առաջին մասը, թե որն է հանդիսանում ժառանգական գույք, ես չգիտեմ ձեզ ով է խորհրդվել այդ հոդվածով մտել, բայց երկրորդ մասը 1186-ի ուղղակի է ասում, անձի կյանքի կամ առողջության հետ կապված վնասի փոխհատուցումը չի հանդիսանում ժառանգական գույքի կազմի մեջ մտնող մաս։ Հետևաբար դուք այդ հոդվածով չեք կարող պաշտպանվել, այդ հոդվածով դուք չեք կարող որպես ժառանգություն պահանջել ձեր ժառանգությունը, այդ մի մասը։ Այսինքն խորհուրդ եք տալիս շարունակել պայքարել, բայց զենքի տեսակը փոխել ընդհանրապես։ Այո, հաշտություն, լավագույն տարբերակը հաշտվելն է։ Ես գիտեք ինչ կա, դուք ասում եք մի բան են ներողություն, էլի իրավական առումով ասեմ եւ վերջ։ Արդեն տարեց մարդիկ եք դուք, մեծ կորուստներ տեսած եւ Արսենից էլ փաստորեն ժառանգ չունեք այսօրվա դրությամբ դուք։ Եկեք մի պահ էլ պատկերացրեք, եթե հանկարծ ընդունենք այն իրականությունը, որ այսպես որպես իրականություն ընդունենք այն փաստը, որ Մարգարիտան հանդիսանում է Արսենի երեխայի մայրը եւ դա Արսենի երեխան է։ Այ դրանից վախենում եք, որ դա կարող է նաեւ համադասնեոդի Արսենի երեխան ու ինքը կինն է։ Թափուն, ինձ ամիս թափուն ձեր մտքով ասում եմ, կարող է եւ այդպես։ Այո, իհարկե, խնդրեմ նայեք։ Դուք պատրաստ եք, եթե հերքվում է գումարի խնդիրը, հերքվում է, այսպես ասած, ժառանգությունը հերքվում է, պատրաստ եք բարեկամական կապեր հաստատել, թեկուզ եթե ԴՆԹ-ի անալիզները պարզվեն ու ապացուցվի, որ իրենց worth-ին է, չէ՞ որ այսօր շատ մայրեր, ովքեր զավակ են կործե, ցավում են եւ շատ են ուզում ունենալ սերը։ Դուք պատրաստ եք արդյոք, եթե չկա գումարը, պատրաստ եք դրան։ Պետք է, եթե իմ երեխից ծնված երեխան է, ինչ կգնամ հրաժարվեմ։ Թող եթե իր շնորհքով ապացուցեր կար, իշտը հակեր կող կսեղնի։ Ես չեմ կարող ասել, որ դասը ձեր երեխան է, տալ։ Դուք արդեն ստացել եք, արդեն շատ խորը վիրավորել են։ Դուք արդեն ստացել եք, չէ՞, այդ գումարը ստացել եք։ Ես կխնդրեմ, ներողություն, ես կխնդրեմ լրություն, որովհետև ձեզանից ամեն մեկը դեռ երկար փաստարկներ կներկայացնի։ Հարգելի կողմեր, ձեզանից եւ ամեն մեկին ընդամենը մի բան եմ հորդորում։ Եթե դուք ցանկություն ունեք իրականում պայքարելու, հասկանելու ու ապացուցելու, որ ձեր զավակը Արսենի որդին է, իսկ դուք ցանկություն ունեք, ինչպես ընդհանրապես վարկյաններ առաջ ասեցիք, որ գոնե մի ծիլ մնա այն մարդուց, ով ցավոք դարձավ ձեր ընտանիքի 16-րդ ծողը, խնդրում եմ, տիկին Անահիտ, եկեք այլևս չբղավենք, վերջին 1 ժամը մենք հենց դա էինք անում։ Դուք պիտի գնաք փոխստեք զիջումների, պարզեք ԴՆԹ-ը, թեստ հանձնեք, որի արժեքը ընդամենը 235,000 դրամ է։ Եվ դուք այսօր խոսում էիք մոտավորապես փոխհատուցման մասին, որը եթե վերածում ենք դոլարի, 40,000 դոլարի մասին է խոսքը։ Իսկ դուք այսօր չեք կարողանում հրաժարվել ընդամենը նույնիսկ
800 դոլարից, որը վերջակետ է դնում այս ամբողջ պատմության մեջ։ Ոչ, ինքը դիմել է դատարան։ Ինքը դիմել, ես դատարան տվել եմ։ Ես խորհուրդ կտամ, դուք դիմեք, հետո էլ բռնագանձում տարածեք այդ գումարը հետ պահանջեք։ Աստված ձեզ հետ ձեզ առողջություն, ձեզ համբերություն, իսկ երեխային ընդամենը լավ ապագա։ Ծնողներ եւ իհարկե կանաչ ճանապարհ։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Մենք այս պատմությանը խոսք եմ տալիս դեռ կարադառնանք։ Այն մասին, թե ինչ փոփոխություններ են տեղի ունենալու այս պատմության մեջ, ով ինչ եւ որից հետո արեց։ Կեղտոտ սպիտակեղենը միշտ էլ կեղտոտ է դառնում, մանավանդ երբ դա հեռուստաեթերում են բացահայտում։ Իմանանք սահմանները ու փորձենք դրանք պահել։ Դուք դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն այսօր այսքանը։ Առողջություն, կարեկցանք։ Շնորհակալություն։